Հունվարի 1-ից Երևանի ավտոկայանատեղիներում կանելու համար կսահմանվեն նոր դրույքաչափեր, որոնք այսու հետ կհաշվարկվեն ըստ քաղաքի գոտիավորման։ Ա գոտում կանման 1 ժամի համար սահմանված է 300 դրամ, 1 օրվա համար 2000 դրամ, 1 շաբաթվա 5000 դրամ, 1 ամսվա 18000 դրամ, իսկ 1 տարվա համար 160000 դրամ։ Բ գոտում կանման 1 ժամի համար սահմանված է 200 դրամ, 1 օրվա դեպքում 1000 դրամ, 1 շաբաթվա համար 2000 դրամ, 1 ամսվա 4000 դրամ, 1 տարվա համար 24000 դրամ։ Ընդ որում, Ա գոտու ավտոկայանատեղիներում կանելու համար համապատասխան ժամանակահատվածի վճարումը տարածվում է նաև Բ գոտու նկատմամբ։ Ի դեպ, մինչև 15 րոպե կանում նա վճար է, իսկ 15 րոպեից ավելի կանելիս 1 ժամվա համար սահմանված գումարը պետք է վճարվի նախապես կանելու պահից 15 րոպեի ընթացքում։